կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ամեն անգամ հարցնել եմ մեր իրականություն զրույցում, այսպես հա, ինչ ունեք ասելու ձեր գործընկերներին, ովքեր իհարկե դուք անդրադարձեք ձեր խոսքում, այդուհանդերձ, ովքեր այսպես տակուկ նստած են, վախենում են, լռում են շարունակաբար, իսկ հայրենիքը սահմանազատվում ու սահմանագծվում նորորեն։ Ինչ ասեմ, նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ, Մարիամ ջան, ամեն մարդ յուրովի է մտածում, ես շատերի հետ խոսում եմ, ասում լավ ոնց է լինելու, թուրքն է գալիս մեր երկիր, ոնց եք նա, շատերը ասում են, դե մեզ կգնանք ես երկրից, ոչ մեկը չի ասում, եկեք մի բան անենք, պայքար, կգնանք, գնալու ոչի, միշտ էլ քոչվորիկ մեզ գնացնենք, գիտեք կյանքը ցույց է տալիս, որ մեկս չէր ուզի, ասում ենք երազ էի մեր դրոշով, մեր պետականություն ունենանք, հզոր երկիր լինենք, բայց կյանքը ցույց է տվել, որ մենք չենք կարողանում առանձին ապրել, չէ, անկախ ապրել, ինչ-որ մեկի մի հզոր ձիրժավայի պետության կողքը պիտի լինենք, չէ, որտև և քիչ ենք, և աղքատ ենք, և փոքր ենք, բայց այդքան դարերից եկած, այդքան հին ազգ ենք, կարող ենք, չէ, մենք լինել շատ ուժեղ, հարուստ, ինչ ասեմ, ուղղակի եթե նմանատիպ է լինում թեման, ուրեմն պետք է լինել ինչ-որ մեկի կողքին, ինչ վատ է, կարմիր բանով, անձնագրով կողքը լինել ռուսը հոմեզ չի սպանել, չի էլ սպանելու, մենք սովոր ենք, նույն կրոնը ունենք, նույն մշակույթը ունենք, նույն շատ ընդհանուր բաներ ունենք, ընտրությունը երկուսն է, ռուս-թուրք, չէ, կա էլի ընտրություն, այսօր ադրությամբ կարծեմ պարսիկներն էլ են, չէ, արդեն ադրբեջանցիների հետ գործարքի մեջ մտել, մենք պարսիկների պես ժողովրդին առաջին անգամ մեր կյանքի մեջ, մեր ընթացքի, մեր գոյության ընթացքում մենք պարսիկին ենք նեղացրել, որովհետև գիտեմ ինչ-որ, լավ ես չխոսեմ, հա, դրանք իմ թեմաները չեն, մեր գործընկերներից ասեմ, ինձ անցած շաբաթվա մեջ մամուլը գրեցավ, որ Սոնա Շաքերյանին են հետախուզում հայտարարել, հետո ինքը անդրադարձավ, հետո անմիջապես համացանցում տարածվեց, թե ինչպես էին այսպես կռիվ տալիս, հա, իշխանական պալատական երկիչներ լինելու համար այս մարդիկ, մինչև իրենց են հետախուզում, խնդրեմ։ Ես Սոնայի հետ կապված թեման այդքան խորը չանդրադառնամ, որովհետև տեղյակ չեմ ինչու՞ն է բանը, հարկերի հետ կապված է ինչ է, խոսեմ այն մասին, ինչից տեղյակ եմ, համենայն դեպս նույն Սոնան ես տեսա, որ ինչ-որ բան էր գրել էր, ես չեմ գոռացել Նիկոլ բան, այ բալամ գոռացել ես, լավ ես արի, ասա լավ եմ արի, գոռացել եմ, այսօր չեմ գոռում, եթե իհարկե այսօր չես գոռում, հիմա դե գոռում ես, ուրեմն մի ասա չեմ գոռացել, աղջիկը համերգներ է երգում, աշխատում է, տաղանդավոր մարդ է, իսկապես շատ տաղանդավոր է Սոնան, հարգում եմ նրա տաղանդը, բայց նես չի, որ մենակ Սոնան է տաղանդավոր երկրում, շատ տաղանդավոր մարդիկ կան, ուղղակի պետք չի, չեմ ուզում, որ նույն Սոնան այդպես խոսի, ասի, ես չեմ գոռացել, մարդիկ սաղ փաստեր են բերում, բաներ են անում, փաստեր կա, նկարներ կա, վիդեոներ կա, այս Սոնա ջան, գոռացել ես, լավ ես արել, ես էլ եմ գոռացել, լավ եմ արել, այսօր գոռում եմ, որ ես սխալ եմ եղել, որ գոռացել եմ, ու բոլորը սխալ ենք եղել, որ գոռացել ենք, օր-օրի ավելանում են այդ մարդիկ, բայց չի կարելի ասել, ես ես իմաստով չէի ասում, ես էլ հետո, ինչ ասեմ, հետո մի բան էլ ասեմ, նորից եմ կրկնում, ոչ միայն բանում, ընդհանրապես, ոչ միայն քաղաքականության մեջ, այլ նաև մեր ոլորտում, բոլորն էլ գիտեն ու տեսնում ենք, ոնց են հատ-հատ բոլորին փուրը տալ, նույն Սոնան ես գիտեմ իրանց համար ուշաթափվում էր բաներ անում, այսօր իրան էլ փուրը կտան, մյուսին էլ կտան, հատկապես իրենց պաշտպանողներին են փուրը տալու, այդտեղ է ցավալի լինում էլի ավելի շատ, գոնե այն մարդիկ, որոնք ձեզ կամ այդ ինչ հոդված է գրել, փախած է, այդ մարդը տանը նստած է իր համար, այդ աղջիկը տաղանդավոր լավ աղջիկ է, հիմա հարկեր է, ինչ է, ոնց է չի վրի, չեմ կարող ասել, որովհետև տեղյակ չեմ ավելի շատ ինչոց է, միայն կարող եմ ասել, ինչ է նշանակում, ես ես չեմ ասել, ես չեմ ասել, լավ ես արել, ասել ես, հիմա չես ասում,
Դրա մեջ չկա ամոթ բան, ամոթը իրանց է, որ խապել են մեզ։ Կարող են գիտակցել վերջին հաշվով։ Էնպես են անում, որ իրանց մեղքը, այսինքն ոնց որ եւ միշտ բոլորին մեղադրեն բացի իրանցից, այսինքն նենց են անում, որ դու մեղավոր լինես դու, որ իրանց ընտրել ես։ Լավ, միթե հնարավոր չէ հասկանալ, գիտակցել, որ այս ամեն ինչը բերում են բոլորիդ օգտագործելու են, այսպես տրապկի պես շպրտեն, մինչև խելքի գաք, իսկ գուցե խելքի գաք արդեն ուշ լինի, եւ տեսնում ենք օր ոնց են բոլորին փչացնում, ուշքի եկեք երեխեք, մեր գոլեգաներ, բայց նաև չեմ կարող բոլորին մեղադրեմ, որ չեն խոսում, ամեն մարդ չի, որ կարող է խոսել, տեսակ ուրիշ ձևի է մարդկանց, մարդկա գլուխը մտցնում է, տալիս է պատերին, բայց խոսացող չի, երեխաներ ունի, ընտանիք ունի, ինձ համար գուցե մի քիչ հեշտ է, ես երեխա չունեմ, ընտանիք չունեմ, վախենալու բան չունեմ, բայց մենք են ընտանիք, կայքի իմ ընտանիքի անդամները պարտադիր է իմ երեխան լինեն, որ ես անհանգստանամ։ Հա չէ, իրանք ավելի շատ պիտի մտածեն, որտեվ ես ավելի հեշտ կգնամ ուրիշ երկիր, կինտեգրվեմ, если что, բայց իրանց համար ավելի վատ է, լավ ոնց են մտածում այդ մարդիկ, պետք է ոտքի կանգնենք, սաղս ասում ենք, մի հատ էլ ասում են, վայ, գնում ես տես տեղերում խոսաս, հա, գնում եմ խոսամ, բա ինչ անեմ, բայց ձեր շոուներին չեք կանչում, իմ մասնագիտությամբ չեն կանչում, կանչում են ինձ այստեղ եմ գալիս խոսամ, բա ինչ անեմ, ինչ անեմ, ասեք, ամեն մեկս այսպես մտածելով պետք է մի բան անեն, գոնե մարդը մի բան խոսանք, այն մյուս մոլորվածներն էլ հասկանան, այս մարդիկ ճիշտ են բացատրում, եթե ինձնից հասնում է հնարավոր է ես կարողանամ ինչ-որ բան բացատրել մեկին, ինչու չէ, սիրով ես կգամ կխոսեմ, եթե կստացվում է ջանդամ, թե իմ մասին վատ բաներ չեն գրի, ինչ ճանաչողները շատ լավ ճանաչում են, իմ հանդիսատեսը ինձ հետ է, ինչի մասին է խոսքը, քարկոծվելու պատճառով չխոսել, որովհետև ասել, վայ մայախատը սկրայու այսպես լինենք, սաղ իրար հետ լավ լինեն, բան, հետո ինչքան, ուխտի պատմությունն է, էլի քանի անգամ խոսել ենք, այս ձեր եթերում էլ եմ ասել, մինչև ուխտը ձեր դուրը չչոքի, հիմա էլ տեղա չոքել, սոն այդպես աղջիկը, որը տենց պաշտում ու սիրում էր իրանց, չոքել է իրա դուրը ուխտը, նրա համար այսքան բան, ձեր խոսքը վերջին էսպես, հանրությանը և ի վերջը էլի հա, ստիպված եմ ամեն անգամ խնդրել դիմել ձեզ, ձեր նման այլ մարդկանց ովքեր չեն վախենում, չեն կաշկանդվում, ընդունում են նախ սխալը, ինչ-որ եթե սխալը են եղել, հետո արդեն ազնիվ ձերով դիմում հանրության մյուսներին, ձեր խոսքը։ Մարիամ ջան, ես անձամբ սխալ չեմ եղել, այսօր էլ լիներ հեղափոխություն, ես կգնայի և կընտրեի նրանց, դա չի նշանակում ես եմ սխալվում, ես նորից եմ կրկնում, այսինքն իրանք սխալը, իրանց այս դժբախտությունը, մարդը մի ձևի հազիվ ձևը գտե ապրում էինք առաջ, մինչև հեղափոխությունը, սա եկավ, ասեց, սա ձեր կյանքը դրախտ եմ սարկում, խաբեց, դժոխքի վերածեց, ինչ անэж, մենք ենք մեղավոր, այսինքն ես եմ մեղավոր, որ ինձ խաբել են, դուք եք մեղավոր ու դուք պատասխան պիտի տաք ինձ և իմ պես մարդկանց, ինչ կարող եմ ասել, ժողովուրդ խելքի եկեք, նորից եմ ասում, երևի մեր ժողովրդին պետք է վախացնել ոչ թե թուրքի գալով, այլ երկերը ձեռքերից առնելով, որ ասեք, գիտեք, դու արդեն չես պարելու Արարատը մեր լեռնի այդ երկի տակ, երևի ոտքի կանգնեն, երևի որտեղ ուրիշ տարբերակ չկա, գժվել են արդեն մարդիկ, չեն հասկանում ինչ ակա, չեն պատկերացնում թուրքով, ինչ որ մարդիկ կան, որոնք նստում բացատրում, թուրքը լավն է, այսա նայի թուրքը գալու է, ինչ անի, թուրքը ազատագրելու է այս տարածքը, որը չի էլ թաքցնում, Էրդոգանը իշպե պատերազմից առաջ ասեց, մենք շարունակելու ենք մեր պապերի գործը, մեծ Սուրանի իրականացում և Ալիևն էլ ձերի հետ են բանն է, վիզ կտրելով, հայի գլուխ կտրելով, մարդիկ չեն թաքցնում, դա ասում են, իսկ մենք մուրում ենք, իշում եք նախքին վերնագիրը իմ ինտերվյուի, պետք է մի քիչ տեղներիցս մեզ բրթենք, սենց բրթենք, ասենք վեր կաց մի բան էլ դու ասա, որ չենք ասում, մյուսները ասում են, ահա տես, այս մարդը չի ասում, այն մարդը չի ասում, ուրեմն հլը լավ է, լավ չի, շատ վատ է,
շատ վտանգավոր իրավիճակում ենք հայտնվել բոլորս։ Նույն բանն էլ օպոզիցիան էլ վրոդի հույսներս իրանց վրա է, կապ չունի անկախ նրանից мы симпатизируем их или нет, բայց մեր հույս իրանց ժամանակ չի եղել sense բաներ։ Հույսներս իրանք էլ մեկ սրան են կռվաստում նրանց հետ լարում, մեկ նրանք նրա հետ վատը, մեկը սայա լավը, մեկն լավ։ Չկա տղամարդիկ, որոնք ուշքի գան, մի հատ հասկանան, մի հատ հավաքեն, համախմբվեն։ Չեք տեսնում ոնց են բոլորին իրար հետ լարում, կռվածնում, եսի ինչեր անում, որ իրենց գործը առաջ տանեն։ Մեկն ու մեկը պիտի փրկես ժողովրդին, թե չէ ազգին, ինչքան կարող ենք, ժողովուրդ խելքի եկեք։ Իմ գոլեգաներին էլ եմ խնդրում, մարդա մի բառ գոնե ասեք ձեր կարծիքը, այդպես տափուկ, թաքուն մնալով բանից տարիներ շարունակ որակյալ երաժշտությունից եք խոսել, հիմա պիտի սկսեք մուղամ երգել, դրագի հիմա, ես չունեմ խնդիր, ես ձեզ համար եմ ասում, դավայցի համախմբվենք, մի բան անենք, ես միշտ կանգնած եմ համախմբելու համար, նորից եմ կրկնում, քաղաքականության մեջ չեմ ուզում մտնեմ, ինձ դա պետք չի, պարզապես որպես քաղաքացի, որպես հայ, որը չի ուզում թուրքը մտնի իր տուն, այսքան բան եմ ասում։ Եվ Տիկին Գրիգորյան պիտի անպայման այս հարցը ձեզ տամ, այս իրականության մեջ, որ մենք հիմա ապրում ենք, ողբերգական իրականություններից է։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը ինքնանորած դհոլ է։ Շատ լավ նվագում էր Միջայլոց, շատ լավ նվագում էր, դե արվեստա կապ չունի ինչ կարգի մեկին դուրա գալիս մյուսին չէ, բայց ուղղակի ամեն մարդ իր տեղում լինի։ Եթե հա իհարկե շատ լավ նվագում է, բայց հա հաղթանակած լինեին։ Հա ուրիշ 100%, հա հաղթանակած լինեին բոլորը։ Գլավն է մեզ ամիսներով տարուց ավել չէին թողում երգեին, ասում էինք սուքա դուք մի երգեք սուքա, ամոթ ձեզ, թաղեմ ձեզ, ոչ գլխավոր դատախազը դհոլ է տվա։ Ես չես հասկանում ինչ է կատարվում, չես հասկանում, մեզ չէին թողում երգել, չէին թողում փող աշխատեինք, մենք 10 ամիս առանց գումար նստենք, հələ մինչև պատերազմը։ Ասում են վայ հանկարծ բան չանեք, կորոնայի ժամանակ իրանց այդ այլանդակությունները որ անում էին մեր գլխին, հələ մինչև պատերազմը ես մեծ ասես դոսիե ունեմ հավաքած ինչեր են դրանք արել մեր գլխին։ Մի հատ էլ հետո արդեն պատերազմը դրա համար նախորդ արասները մոռացվեց։ Մեր գոլեգան է Հայկը Սպիտակցին, որտեղ երգում է, դա լավ էլ երգ, ես Հայկոին շատ սիրում եմ Միջայլոց։ Մարդը երգում է եկել է դատախազը նվագում է, ինչ անի, շատ и смех и грех. Ему раз было бы смешно, если бы не было так грустно. Ինչ ասեմ, այսքան բան, խնդրեմ սիրելիս։ Դուք չեք մերժում մեր հրավերը եւ գալիս եք այսպես ազնիվ մեզ հետ, հանրության հետ, բոլորիս հետ խոսում եք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։